այն հաստատության ներկայացուցիչին, որտեղ կրթվում, որտեղ թրծվում են ապակա հանքի ու մետաղի մասնակիցները. Խնդրում եմ բեմ բարձրանալ Հայաստանի ազգային ճարտարապետական համալսարանի ինտերկամարության և շրջակա միջավայրի պահպանության համբյուրի վարիչ Արմեն Հովհաննիսյանը։ Հանրապետության տեխնիկական բարձրագույն կրթության մայրուհի, պոլիտեխնիկականի պրոֆեսորադասական ազնագազմի և անձամբ ռեյտեր պարոն Մարուկյանի անունից ողջուներ և շնորհավոր եմ բոլորիդ, ավելի ճիշտ բոլորիս հանքագործի և մետալուրգի մասնագիտական տոնի արդին։ Ուզում եմ ասել, որ բուհ արտադրության սերտ համագործակցությունից է կախված, թե ինչպիսի ապագա է սպասվում թե բուհին, թե արտադրությանը, և ուրեմն ի՞նչն է խանգարում դրան։ Շատ կուզենայի, որ այս հարցը հռետորական չհնչեր, խորհելու առիթ հանդիսանալ։ Իսկ այսօր ուզում եմ կրկին շնորհավորել բոլորիդ մեր մասնագիտական տոնի արդիվ և ցանկանալ մշտապես լավ տրամադրություն։ Շնորհակալություն։ Եթե ուշադրություն դարձրեցիք մետալուրգիայի վերաբերյալ, ես ընդգծեցի, որ մեր հույսը երազանքն այն է, որ վերագտնի իր տեղը։ Իսկ այդ տեղը Վալեք Ստմբի մեկ այլ ընկերություն մի քանի տասնամյակ զբաղեցրել է կայունացնելով Հայաստանի Հանրապետության լոռու մարզի սոցիալ-տնտեսական իրավիճակը, ապահովելով այդ մարզի արդյունաբերական արտադրանքի 70%-ից ավելին։ Հրավիրում եմ բեմահարթակ Ալավերդում ACP ընկերության գլխավոր ճարտարագետ պարոն Մերուժան Աբելյանին։ Ալավերդին Վալեք Ստմբի համար եղել է հիմնադիր կազմակերպություն, ձեռնարկություն, որը և պղին զարտադրել և Վալեք ընկերությունների համար կոփել է կադրեր։ Այսօր այդ էստաֆետը մենք հանձնել ենք ձեզ։ Ձեզ բարեմաղթում ենք առողջություն, հաջողություններ իբարս Վալեք Ստմբի և հայոց աշխարհի։ Նորից շնորհավոր բոլորիդ տոնով։ Բարի երեկո եմ, բարի գալուս, Հայաստանի երկրորդ մայրաքաղաք։
Thank you.
ձեր բոլորին այսօր շնորհավոր եմ այս զգացմունքով, ես որով ես ինքս եմ լեցված այսօր, որ մենք հասկանում ենք, որ մեր գործը իզուր չի։ Չնայած մեր ջանքերը այնքան մեծ են, որ մենք շատ ռիսկով ենք աշխատում, այնքան ռիսկով, որ դաժան կորուստներ ենք ունենում, օրինակ թեղուտի ման կորուստ կախված է զուն նրա հետ, որ ինչ-որ մի ժամանակ բանկը պաստորին չհասկացավ ինչ ա կատարվում, մինչև հասկանա, այդ արդեն կորուստները կարող ապատեմ, ես համար արդեն անվերադարձնելի ունեն, բայց ամեն դեպքով ես կուզենամ ցանկանա, որպեսզի բոլորը շատ անվերադարձ հասկանաք, որ մեր գործը շատ Աստծո ընդունելի է, շատ կարևոր է մեր երկու Հայաստանների համար, և մենք վերջը պետք է ունենանք ավելի լուրջ, ավելի մեծ հաղթանակներ, քան որ մինչև այսօր ունեցելիք։ Այդ պատճառով և ձեզ բոլորին, և ձեր ընտանիքներին, և ձեր բարիքներին, ձեր թոռնիկներին նույնպես ցանկանում եմ քաջ առողջություն, ու նորից եմ ասում, որ այն հավատը, որ մենք ունենք, որ մեր գործը ճիշտ է, դա է, որ իսկապես մեզ լցնում է, մեզ հավատում, մեզ ապագայում։ Բոլորիդ շնորհավոր այսօրվա մեր տոնը։ Հաջողություն ձեզ։ Սիրելի դերակատարողներ, սիրելի դերակատարողության ոլորտի ընդգրկված մնացած ոստամետներ, սիրելի մետալուրգներ, մեր ԵՍԻՊ-ի ընկերությունից վերանալու, բոլորի կոմսական շնորհավոր, ես ուզում եմ բոլորի շնորհավորեմ և ասեմ հետևյալը։ Մենք կիսամյակա վարդեր ենք ես տարի արդեն, երկրորդ կիսամյակա ենք սկսել արդեն, պետք ասեմ առաջին կիսամյակը բավականին կպավորիչ տվերը ցուցանիշներով ենք ավարտել, թե բերքային թերամասը, բերքային վարչությունը, թե կտակիցների ապատրության վարչությունը, ինչպես մեր ֆաբրիկայի և ֆաբրիկանտների, որոնց ցուցանիշները լավն են, եթե ավելի չաս։ Այդ դիմա բոլոր ժամանակ ծառայությունները, լինի դա էներգետիկա, լինի մեխանիկա, տրանսպորտ և այլն։ Այսօր եթե կոմունալի ծառայության ծառայություն, մարդիկ բոլորը հավատարմություն, հավատարմություն, բարձր ծառայություն բոլորը։ Բոլորը շնորհավորում են դա առաջին կիսամյակը հաջողության բավարարելու, ոստայ երկրորդ կիսամյակը չի լինի պակաս ծուսանիշների կանալաշինը, բայց առաջին յուրաքանչյուրի ցանկանում եմ մասնական առողջություն և երջանկություն ձեր ընտանիքներին։ Դուք որը տպետված եք մի աշխատանքում, որը համարում աշխարհում ամենապատվաբեր և ծանր աշխատանքներից մեկը, առաջերտին ձեզ ամբորձանք աշխատում յուրաքանչյուրին։ Ես ցուցակի մեջ երկրաբանների ինչ ասի, բայց դա չի նշանակի թեզ մոռաց մարդիկ, բոլոր մասնագիտությունները, որոնք ընդգրկված են մեր ընկերություններում, լինի ՍԻՊ-ի ընկերությունը, լինի մեզ մետրոսում, թե Վալեքս խմբի մնացած ընկերությունները։ Այսօր ձեր տոնունակ եք ես տոնը վաստակել եք, շատ ավելի բաներ եք վաստակել, մենք էլ փորձելու ենք ինչ կա, որ հնարավորա ձեր վաստակած այդ բոլոր տրամադրությունները հերթով փոխանցեն ձեզ և ձեր ընտանիքին։ Ես միանգամ շնորհավոր, երեք խմբեք քեֆալիք, վերաժիշտները համոզված են, մենք կան ձեզ կուրախացնել, որ հոգնելի արդյունք ճիշտ է կարծում եք, ձեզ 60 տրամադրություն, շնորհավոր, շնորհավոր, շնորհավոր։